Հայաստանի Հանրապետության կառավարությունն աջակցություն կտրամադրի թարմ պտղի, շշալցված խաղողի գինու, բրենդիի եւ հանքային ջրի արտահանման համար։ Համապատասխան որոշումն ընդունվել է կառավարության այսօրվա նիստի ժամանակ։ Կառավարությունից նշում են, որ որոշման համար հիմք է հանդիսացել Ռուսաստանի Դաշնության կողմից կիրառվող սահմանափակումների պայմաններում արտահանման շուկաների դիվերսիֆիկացման նպատակով արտահանողներին աջակցություն ցուցաբերելը։ Հայաստանի Հանրապետության ռեզիդենտ համարվող իրավաբանական կամ ֆիզիկական անձանց կամ անհատ ձեռնարկատերերին փոխհատուցումը կտրամադրվի հետեւյալ կերպ. ծիրանի 1 կիլոգրամի համար 200 դրամ, սալորի դեղձի եւ նեկտարինի յուրաքանչյուր 1 կիլոգրամի համար 250 դրամ, կեռասի յուրաքանչյուր 1 կիլոգրամի համար 400 դրամ, շշալցված խաղողի գինու յուրաքանչյուր 1 լիտրի համար 350 դրամ, շշալցված բրենդի յուրաքանչյուր 1 բացարձակ լիտրի համար 830 դրամ, շշալցված հանքային ջրի յուրաքանչյուր 1 լիտրի համար 150 դրամ։ Այսպիսով որոշակիորեն կմեղմվեն առանձին ապրանքների արտահանման հետ կապված խնդիրները, հնարավորություն կտրվի դիվերսիֆիկացնելու արտահանման շուկաները, որը կնպաստի կազմակերպությունների բնականոն գործունեության ապահովմանը եւ ընթացիկ տարվա խաղողի մթերումների գործընթացի ապահովմանը, ասված է որոշման հիմնավորման մեջ։